Դերասանուհի Եվա Բաղդասարյանը ամենակնարկված հայ հայտնիներից մեկն է։ Եվան կրկին վերադարձել է նկարահանման հրապարակ ամիսներ շարունակ դադարից հետո, ու այժմ նա նկարահանվում է Բոլոլա սիտքոմում։ Այս փաստը թերևս շատ է ուրախացրել Եվայի երկրպագուներին։ Դերասանուհին ակտիվ է նաև սոցիալական էջերում, որտեղ էլ օրեր առաջ ամուսնու հետ բացառիկ լուսանկարներ է հրապարակել։ Եվան ամեն առիթով նշում է, որ ամուսինը շատ հոգատար է և ուշադիր իր նկատմամբ, և ինքն էլ շատ երջանիկ է ամուսնու կողքին։ Star News-ը ձեզ է ներկայացնում դերասանուհու վերջին հրապարակումները ամուսնու հետ։ Տարեսկզբին Եվան ամուսնու հետ մի քանի հրապարակում էր արել, առաջին անգամ ցույց տալով նրան։ Եվան նաև հարցուպատասխաներ կազմակերպել իր Instagram-յան էջում, անդրադառնալով երեխա ունենալու ցանկության, Միացյալ Նահանգների վիզա ստանալու, մասնագիտության և այլ հարցերի։ Դերասանուհուն հետևորդներից մեկը հարցրել էր հետևյալը. «Չեք ուզում երեխա ունենալ»։ Եվան հետևյալ կերպ էր պատասխանել. «Իսկ կա էս աշխարհում մի կին, ով չի ուզում երեխա ունենալ»։ Այն էլի սիրած տղամարդուց, ուղակի ամեն ինչ իր ժամանակին», գրել էր Եվան։ Հետևորդներից մեկն էլ այսպիսի հարցեր գրել. «Երբ ենք ձեզ նորից տեսնելու հեռուստատեսությամբ»։ Եվան էլ գրել էր. «Մինչև այս ամսվա վերջ կիմանաք, թե որ նախագծում եմ լինելու, դեռ գաղտնիք է, բաց չթողնեք, շուտով»։ Գրել էր Եվան։ Հաջորդ հարցը այսպիսին էր. «10 տարով եք ստացել ձեր Միացյալ Նահանգների վիզան, շնորհավորում եմ»։ Եվան պատասխանել էր. «Ոչ, ես որպես տուրիստ չեմ դիմել, այլ ուրիշ ստատուսով եմ ստացել վիզան. Կպատմեմ ձեզ մեր երկար անցած ճանապարհի մասին, նկարել եմ վլոգը, մնում է հավես ունենամ մոնտաժեմ ու տեղադրեմ»։ Հարցերից մեկն էլ վերաբերում էր դերասանի մասնագիտությանը։ «Եվա ջան, իսկ ինչ կասեք դերասան դառնալու համար, դիպլոմը պարտադիր է, թե ոչ»։ Դերասանուհին գրել էր. «Ոնց հասկանում եմ, արդեն ոչ. Մանավանդ հեռուստատեսությունում, սովորել ես, չես սովորել, կապ չունի, սիրուն ես կամ ակտիվ ես սոցիալական մեդիայում, խնդրեմ, դեր ունես»։ Չեն հասկանում, որ ահա որ բարդա, հենց գիտակցում են, արդեն ուշ է։ «Երեխեք, դիպլոմը մի կողմ, բայց երկար ճանապարհը պետք անցնել ես մասնագիտության համար, անգամ հասարակ վարսահարդար կամ մատնահարդար դառնալու համար չես սովորել պետք, բա ինչի եք մտածում, որ հա լավ, հեշտ է էլի, ես էլ կարամ դերասան դառնամ»։ «Կներեք, մտքիս եկածը արտահայտեցի»։ Գրել էր Եվա Բաղդասարյանը։ Հետևորդներից մեկը գրել էր հետևյալը. «Եվա ջան, ինչ կասեք, երբ նշանածդ քեզ սահմանափակում է, որ մի ժամից տանը կլինես կամ երկու, ինչ կասեք այդ մասին»։ «Դե ինչ ասեմ, չգիտեմ պատճառը որն է, որ այդ աստիճան սահմանափակում ա ձեզ. կարող ա ինքը բնավորությամբ հենց խանդոտա, կամ առաջ որևիցե տրավմա է ունեցել մինչև ձեզ. փորձեք խոսել այդ թեմայով, հասկանալ որն ա պատճառը, և եթե ինքը տենց ա լինելու, արդեն ընտրությունը ձերն ա, արդյոք ցանկանում եք ձեր կյանքը շարունակել նման խանդ ունեցող մարդու հետ»։ «Կարող եմ ասել, որ հարաբերություններում զույգերից որևիցե կողմ չպիտի ինչ-որ բանից սրտնեղի, կամ հարաբերությունները պահելու համար իրեն զրկի պրիմիտիվ բաներից»։ «Ինչ ա դիմացինին դուր գա, այդ ամեն ինչը պետք է արվի սիրով»։ Գրել էր Եվա Բաղդասարյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքաններ առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում այն բացառիկ հոլովակները, որոնք Եվան հրապարակել է այս ընթացքում ամուսնու հետ։ Ողջույն սիրելի հետևորդներ, ովքեր որ ինձ ճանաչում են կամ որոշ չափով են ճանաչում, բոլորն էլ գիտեն, որ ես չափից շատ զսպված եմ և
կոնֆլիկտներից հեռու եմ դատում ամ, բայց չկարողացա չանադառնալ մի հիմար նյութի, ովքեր չգիտեն ինչի մասին է խոսքը, այս հիմար նյութի մասին է, որը արդեն երկու օր ինձ ուղարկում են, որ Եվա Բաղդասարյանին նվիրել է իր մեքենան իր միլիոնատեր սիրեկանը։ Անգամ ծիծաղս է գալիս, որովհետև միլիոնատեր սիրեկանը հաստատ Եվային Mercedes C-class-ի մեքենա չէր նվիրի։ Նախ Եվան չունի միլիոնատեր սիրեկան ու չի էլ պատրաստվում։ Չուզողներ ջան, շտապեմ ձեզ ուրախացնեմ, որ ես չունեմ հարուստ սիրեկանով ինձ մեքենա կնվիրի կամ այլ թանկարժեք նվերներ կանի, անգամ չեք տեսե, որ ես այսքան ժամանակ գնամ ինչ-որ ճոխի գիր հանգստանամ, էլի սենց եմ ուզում ասեմ, որ ավելի ձեզ հասանելի լինի այն ամեն ինչը, ինչ այդ բամբասանքները պտտվում են իմ անձի շուրջ, ես աշխատում։ Ու գիտեք որն է վատ, որ տղաներն էլ աղջիկներից բետար դարձել են բամբասկոտ ու չեն նայում իրենց նշանածների, ընկերուհիների կանանց նախկին ապրած կյանքը ու սկսում են ուրիշի կյանքով ապրել, ուրիշից բամբասել։ Մի արեք տենց բան, ուղղակի մի արեք ամոթը, մի եկեք դեմքի ժպտացեք ու հետևից խոսացեք։ Այն շատ եք գրում, թող խոսան, թող բամբասեն, աղվեսի դունչը չի հասնում, ասում է թթույա, ուղղակի սիրելիներս արդեն ստեղ ես հասել, դրա համար չկարողացա չանրադառնալ այդ ամեն ինչին, չկարողացա չանրադառնամ այն կեղծ մարդկանց, ովքեր շրջապատում են ինձ, ուղղակի իմացեք, ինձ կյանքում ամեն ինչ գալիս հասնում է, լավ եղեք։Ես մեկ ու կես ժամվա ընթացքում անգլերենից դասին էի ու նոր եմ բացում ես SMS-ները ու կարդում եմ ինչքան մարդ է ինձ գրել։ Շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, շնորհակալ եմ, որ նման հիմարներին կյանքում չեք հավատում։ Դրություն մի դարձեք, ես էլ ուշադրություն չեմ դարձնի սրանից հետո, ուղղակի չէի կարող չանրադառնալ։ Մարդիկ պետք է սովորեն ապրել իրենց կյանքով, գտները չխոթեն, անիմաստեղը ցեղ չշպրտեն մարդկանց երեսին ու մի քիչ բարի եղեք։ Հասել ենք Ագապի Beach Resort, շատ գեղեցիկ տեղա, շատ լավ հյուրանոց, արդեն ուսումնասիրել եմ, մի փոքր room tour կկազմակերպեմ ձեզ համար։ Նոր շո